Վարդևայանը ավելի շուտ գիտեք ոնց որ ով լինի։ Այն որ հարսանիքների ժամանակ թամադաներ կան, ովքեր նաև երգում են։ Փողին մուննատ, ասենք ինքը թամադա է, մեկ է սկսում է երգել։ Արասպես այն թամադան չէր։ Ասում են, հա, բա հիմա են երգում, հա, փողին մուննատ։ Մեր լենական սիրուն քաղաք, արի գնանք զարդարելու։ Աչքներով տնկած կլինի, որ օրերս եռագլխիկներից մեկը Ռոբերտ Քոչարյանը գնացել էր հարցազրույցի հանրային հեռուստաընկերության եթերում եւ հարցին թե պատրաստվում են արդյոք մասնակցել մեծ բանավեճին, որտեղ բոլոր ուժերի առաջին համարն են հրավիրված, բացասական է պատասխանում։ Լսենք թե ինչ է նա ասում ընդհանրապես։ Բանավեճի ֆորմատը ինձ դուրս չի գալիս։ Բանավեճի ֆորմատը ինքը բան ֆորմատ է, 19 հոգի, իրականում շատ անհետաքրքիր ֆորմատ է դառնում եւ ասենց փոքր կտորներով չի լինում թեմա բացել, ինքը լավ ֆորմատ չի։ Ուրեմն այս անձը, ում ճակատին դաջված է մարտի 1-ն ու հոկտեմբերի 27-ը, ասում է, որ նրան դուր չի գալիս շատ քանակի հյուրերով գնալ բանավեճի, որովհետև ասել է, թե չի կարողանում ամբողջությամբ բացել թեման եւ իր մտքերն արտահայտել, այնպես է ասում, ոնց որ մենակ որ լինում է, կարողանում է էլի իր մտքերն արտահայտել իր ճարտար հայերենով։ Ես ուզում եմ հիշեցնել, թե վարչապետը քանի անգամ է նրան, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին նաև հրավիրել բանավեճի, մարդկանց, ովքեր ամեն օր պատերի տակ ինձ սուտ ու կեղծիկ, ինձ զրպարտություն ասես, որ չէին խոսում, եւ նրանք մինչեւ օրս չեն էլ արձագանքել, ավելի ճիշտ արձագանքել են եւ ըստ էության ասել են, որ չեն գալու, որովհետեւ վախենում են առերեսվել ճշմարտության հետ։ Իհարկե այս բանավեճը օրենքով է սահմանված է, որ պետք է տեղի ունենա բանավեճ եւ որևէ պարտադրանք այստեղ չկա, որովհետեւ դե օրենքով չես կարող պարտադրել մարդկանց, որ գան բանավեճի։ Ծառուկյանն էլ օրինակ չի գալու այդ մեծ բանավեճին, դե օրենքով ոնց պարտադրես մարդկանց, որ խոսան։ Չես կարող օրենք գրես, որ այսուհետ Գագիկ Ծառուկյանը եւ Ռոբերտ Քոչարյանը կարողանան խոսել հայերեն եւ առասարակ մտածել որևէ լեզվով։ Կալուգացի օլիգարխն էլ չի լինի այդ բանավեճին, որովհետև նա որևէ կերպ տեխնացու չի, ոչ պատգամավորի, առավել եւս վարչապետի, մի քանի երկրի քաղաքացի է հանդիսանում, եւ ուրեմն մեզ սպասվում է բանավեճ, որտեղից փախած են Քոչարյանը, Ծառուկյանը եւ Կալուգացի օլիգարխն էլ ասացի, որ չի էլ կարող մասնակցել, կմասնակցի նրա առաջին համարը, նրանց վարչապետի տեխնացուն Նարեկը Կարապետյան, ով Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարի, հանրապետական խմբակցության ղեկավարի որդին է, ով մեծ հաշվով ոչ մեկին էլ հետաքրքիր չի, օր ու գիշեր ինչ որ սուտ բաներ է փչում ադրբեջանցիների վերադարձի մասին եւ այլն եւ այդպես շարունակ։ Ցավում եմ իհարկե, շատ հետաքրքիր բանավեճ կլիներ, եթե եռագլխիկները մասնակցեին այդ բանավեճին, բայց դե նրանք գիտեն, թե ինչ դաժան ժամեր եւ րոպեներ է նրանց սպասում։ Առաջիկայում կբացենք ոչ միայն մեր հարավային երկաթուղին, այլև հյուսիսային երկաթուղին, որը նաև երկու ճյուղերը Իջևան Հրազդան երկաթուղու եւ Վանաձոր Գյումրի երկաթուղու ճյուղերը Լերմոնտովո բնակավայրի մոտ ընդամենը 6 կիլոմետր են իրարից հեռու, կմիացնենք իրար եւ մենք կստանանք արևելքից արևմուտք ամենակարճ երկաթուղին եւ մյուս կողմից այսօր արդեն միջազգային ներդրողները գալիս եւ մեզ առաջարկում են, որպեսզի Տավուշի մարզով, Լոռու մարզով եւ Շիրակի մարզով մենք բեռնատարների համար, նոր միջազգային բեռնատարների համար նոր եւ վճարովի երթուղի առաջարկենք։ Նաեւ սրանով է ընդգծվում նոր որակի պետությունը։ Նաբերության համալիրում 2021 թվականից մինչև 2025 թվականը 170 միլիարդ դոլար են ներդրել Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ մենք այսօր ունենք արդյունք եւ արդյունքը այն է, որ այսօր Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրի նմուշները արդեն տասնյակ միլիոնավոր դոլարների պայմանագրեր են կնքում զարգացած պետությունների հետ, Ժողովուրդ ջան, զարգացած, ոչ թե զարգացող, այլ զարգացած պետությունների հետ եւ սա շատ
Իմիջայլոց առաջիկա օրերին, եթե չեմ սխալվում, մայիսի 3-4-ին, ներողություն, հունիսի 3-4-ին մարզահամերգային համալիրում տեղի է ունենալու ռազմարդյունաբերական ցուցահանդես Հայաստանի Հանրապետության։ Ճիշտ է, մենք այդ նմուշները մինչև 12 ժամ առնվազն պահել ենք Տիգրան Մեծ պողոտայում, բայց նրանք, ովքեր էլի են ուզում տեսնեն հայկական արտադրության ռազմարդյունաբերության նմուշները, մայիսի 3-4-ին կարող են այցելել մարզահամերգային համալիր, նորից նայել, նորից տեսնել, նորից հպարտության զգացում ունենալ այդ ամենի համար։ Սիրելի բնակիչներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ։ Ժողովուրդ ջան, մենք թևակողել ենք նոր որակի պետություն ստեղծելու գործընթաց։ Եվ նոր որակի պետությունը ենթադրում է եւ նշանակում է եւ ունի մի քանի կարևոր բնորոշիչներ։ Այդ բնորոշիչներից առաջնայինը այն է, որ պատմության եւ իրականության միջև տեղի է ունեցել սահմանազատում եւ սահմանագծում, ինչը նշանակում է, որ պատմությունը մեզ համար ոչ թե ապագայի մեջ մտնելու խոչընդոտ է, այլ ապագայում, որ այսօր է, անցյալի ողբերգությունները եւ ձախողումները չկրկնելու ուղեցույց։ Այն քաղաքականությունները, որը մենք իրականացնում ենք 2022 թվականից ի վեր, մեր պատմությունը ընթերցելու, վերընթերցելու, վերլուծելու, կրկին վերլուծելու արդյունք է։ Եվ այսօր պատիվ ունեմ ձեզ զեկուցել եւ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետությունը հակամարտության փակուղուց վեր է ածվում խաղաղության խաչմերուկի եւ 2026 թվականը 2026 թվականը առաջին տարին է, երբ որ խաղաղության խաչմերուկը տեսական նախագծից վեր է ածնում գործնական իրագործման։ Եվ ահա թրիփ նախագծի իրագործման հուշագիրը արձանագրվեց, որ թրիփ նախագիծը իրականացվելու է Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության սկզբունքների վրա, եւ սա դեռ քիչ է, ավելացավ եւս մի կարևոր ճշգրտում, որ Հայաստանի Հանրապետությունը պահպանում է լիարժեք ինքնիշխանությունը թրիփ նախագծի իրագործման բոլոր գոտիների վերաբերյալ։ Սա շատ պարզ եւ ցցուն օրինակ է, թե օտարերկրյա ուժերի կողմից կառավարվող շրջանակների բերած օրակարգերը ինչքան նյարդ ու էներգիա են տանում մեզնից, ինչքան անվստահություն են սերմանում, բայց ի վերջո շատ կարևոր է, որ նրանք պայթում են փուչիկի նման։ Բայց ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել բոլորին, ժողովուրդ ջան, որովհետև մենք անցել ենք շատ դժվար ճանապարհով, մենք անցել ենք դժոխքի միջով, մենք այսօր հասել ենք պատերազմի փակուղուց դառնում ենք խաղաղության խաչմերուկ, սա արդեն իրողություն է, եւ հիմա բացարձակապես էլի վերադարձել ենք ձեր մոտ, բայց միջև վերադարձի պահ արձանագրելը ես ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել, որ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել, որ ամենադժվար եւ ամենաանորոշ իրավիճակներում դուք որպես քաղաքացի ոչ մի վայրկյան չսասանվեցիք Հայաստանի պետության, ինքնիշխանության, անկախության դիրքերից, այդ բոլոր ժամանակներից եւ բոլոր ժամանակներում դուք հստակ առերեսվիցիք են փաստի հետ, որ իշխանության եւ պաշտոնի խնդիր չէ, այլ Հայաստանի պետականության,
ինքնիշխանության, անկախության խնդիր է։ Ամենակարևոր արդյունքը, որով ես այսօր սիրելի քաղաքացիներ 8 տարի վարչապետությունից հետո եկել եմ ձեզ մոտ, դա խաղաղությունն է, այն խաղաղությունը, որը ի վերջո հաստատված է Հայաստանի Հանրապետությունում եւ ես ձեզ շնորհավորում եմ հաստատված խաղաղության առիթով։ Իհարկե, այս ընտրություններում եւ նախընտրական քարոզարշավում բազում հարցեր եւ թեմաներ են քննարկվելու, բայց կարևորագույն հարցը, հարցերի հարցը, ամենագլխավոր հարցը, որին պետք է պատասխան տա այս ընտրությունը, հետեւյալն է. Արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեր է կանգնում խաղաղությանը, արդյոք քաղաքացին տեր է կանգնում խաղաղությանը, որովհետև մեր 9 ամսյա խաղաղությունը, 9 ամսյա երեխայի նման մի նոր ուրախություն եւ զվարթություն է բերել Հայաստանի Հանրապետությանը, բայց 9 ամսյա խաղաղությունը եւս մեկ ընդհանրություն ունի 9 ամսյա երեխայի հետ, եթե մենք նրա նկատմամբ խնամք չտանենք, նա չի ապրի եւ հետեւաբար հարցերի հարցը հետեւյալն է. արդյոք քաղաքացին տեր կանգնում է խաղաղությանը։ Ես հավատում եմ, որ այո, ես հավատում եմ, որ Հայաստանի քաղաքացին կգնահատի այս պատմական պահը եւ կգնա 2026 թվականի հունիսի 7-ին ընտրական տեղամասեր եւ կգործի հետեւյալ տրամաբանությամբ. Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է արձանագրել, թե ինչի ենք քվեարկում 16-ին, որովհետև սիրելի ժողովուրդ, սա պաշտոնի կամ աթոռի կռիվ չէ, սա պայքար է հանուն պետության, սա պայքար է հանուն անկախության, սա պայքար է հանուն ապագայի, սա պայքար է հանուն խաղաղության եւ շատ կարեւոր եւ էական է, որ այս փուլում Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի Ari, giro pele. Իրական ու հարազատ ուրամեն մի շենացած բատներ բաղվա հույս է աստատ Տերկամիր խաղաղությանը ոշենանա մեր տունը Բարդն չի աշխարում Հայաստան անունը Սա մեր իրական աշխարհն է Ոչ թե հեռու մի երազա Այլ այս փողոցը բանուկ Ոչ թե անցյալի մի կարոտ, այլ այս այգին ու մանուկ Այն օրակարգը, որը մենք բերում ենք եւ հետապնդում ենք եւ խնդիր ենք դնում իրականացնել հետեւյալն է նոր որակի պետություն ունենալը եւ նոր որակի պետություն կառուցելը Մենք այսօր պետություն ենք ավելի քան երբևէ անկախ ենք ավելի քան երբևէ ինքնիշխան ենք ավելի քան երբևէ եւ որ կարեւոր է անսահման հեռանկարներ ունենք մեր առաջ Սա մեր իրական աշխարհն է, սա մեր կյանքն է հարաբերտ Տերկամիր խաղաղությանը տուր ապագային թե Երևանի քաղաքապետի հետ մենք շրջում ենք բակերով նոր որակի բակեր, նոր որակի խաղահրապարակներ Այսօր արդեն մենք Երևանում ունենք նոր որակի վերելակներ Ի վերջո մենք հաղթահարեցինք հուսահատության գազելների դարաշրջանը եւ այսօրվա դրությամբ նաեւ այն որ այն օրը 45 տրոլեյբուսները ցույց տվեցին Հանրապետության հրապարակում այսօր առավոտվա դրությամբ նրանցից 30-ը դուրս են եկել արդեն երթուղի դա նոր որակի տրանսպորտի մասին է խոսքը Սա սիրո արտահայտություն է Մենք դա անում ենք միայն ու միայն մի բանի համար Մենք սիրում ենք ձեզ,
բոլորիդ եւ յուրաքանչյուրիդ։ Մենք սիրում ենք մեր պետությունը, մենք սիրում ենք մեր մայրաքաղաքը, որովհետեւ ավելի մեծ ներշնչանքի աղբյուր մեզ համար քան Հայաստանի Հանրապետությունն է, ավելի մեծ ներշնչանքի աղբյուր քան Երևան մայրաքաղաքն է եւ ավելի մեծ ներշնչանքի աղբյուր քան մարդիկ են, ովքեր ապրում են այդտեղ պարզապես գոյություն չունի։ Պետության ապագան, ընտրության արդյունքները եւ դրանից բխող բովանդակությունը, խաղաղության ճակատագիրը կախված է մի մարդուց։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Ապագային թև